Թուլացած ձերքեր ուժոցուցեք և դոկտոջուն ծունկեր զորացուցեք, թուլասիտներու լսեք ուշոցեք մի վախենակ, ածեր աստվածը բրեշնությունով աստով հատուցումով կուգա, անիկա պիտիկա ու ձեզ պիտի ազատ է։ Սիրելիներ, այստեղ քույրիկա, որը գիտի, մեզ մի հատ քույրիկ ունենք Ռոզանով երրորդ մասում, այրան անկում էր ապրել և արդեն պահնել, որ կմահանա։ Տղաները խառնվում են, այն բժիշկը, որը խոստացել էր կապրեսնի, վախից փախնում է։ Քույրիկ հետաքրքիր, Ռոզա քույրիկը չեմ ասում, թե հռչակավոր երիմաստի քույրիկ էր, սովորական բայց հավատքի քույրիկ էր։ Իր ազավակը, որ մեռել էր, երեխին հալել էր, ասել դու մեռել էր հարուցանով աստված ես պատրաստի ժամանակ, երեխին հալել էր մորգից, դու սեր վազել, բոլոր բժիշկները վազել, քույրերը վազել են ետևից, և այս քույրիկ այն հավատն էր ունեցել, որ երեխան պետք է կենդանանա, մորգից որտեղ մեռել են ընդնում և արտասուքները աչքերից ընկերել երեխան վերջա կենդանացել էր այդ երեխան։ Եկել է այն ժամանակ, որ ինքը մահվանի վանդության մեջ է, այլ օտակոս ընկնում է, բժիշկը վախից փախնում է, տղաներն ասում ինչ է քուճապի մատնվում, ինչ է շփոթվել, սատանայի առաջին նպատակն է շփոթմունք և վախ բերի քեզի, նրա գործելակերպն է, նա վախ է բերում, ներշնչում, Հիսուսն ասեց մի վախեցի, միայն հավատա, հարյոս մի վախեցի, թեկուզ ռաբիսը նվագում է, մահվան նվագը, մի վախեցի, ես ձեր հետ եմ իջև աշխարհի վերջը, և Ռոզակորիկն ասում է, եթե իմ մեջ մի կաթել Քրիստոսի այլունը կա բավարար է ինձի, ինչ պետք է ինձի մարդկային այլանդոկոսը շատ լինի, եթե մի կաթել, և դրանից հետո իր այլան բանը բարձացել է, այն ինչ որ անում է հավատքը չի անում և երկրավոր մի զորավոր ուժ, թող Տիրոջ անունը փառավոր իմ սիրելի դուր եղբայրներ, ինչ անենք որ մեր հավատքը շատանա, ինչ անենք հավատքը շատանա, հավատալ Աստվածին։ Գրված է այդպես, արդ հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքին, մի կասկածանքի, անսուտն Աստվածն է, դրա բերանից իրաց խոսքը այո և ամեն են։ Հավատա կրտնի այդ խոսքի վրա, պարզ կերպով։ Ես վերջերս իմ կինս Մահամեդ Սիվանդուչյան գլխի ստրոկ տարավ։ Մի կերպ այդպես այրուն է նստես Պավել եղբայրը մեր մոտ էր Ամերիկայում տարան հիվանդանոց գիշերվա 4-ից կեսները 13 թվի մայիսի 22-ն էր դեպքը գիշերն էր ես արթնացա նկատեցի ինքը մի հատ վախ արեց ասի ինչ է լավ սովիկ ասես գլուխս աշխատ զենդվեցի երբեք անավակվեցին երեխաներն եկան շտաբագրություն եկավ տարան հիվանդանոց Պավելը արտարած եղբայրը երեսներն եկան աղոտկարին բայց գիտակցում բան չկար աշխերը այդպես փակ էր տաներով վերտալյոտ էնել աստվածարից տեղափոխեցին Ստանֆորդ այդպես համաշխարհային հիվանդանոց է որը Ստանֆորդ քաղաքն է Սան Ֆրանցիսկոյի մոտ իրանք վերտալյոտով տարա մենք ավտոյով գնացինք նո բժիշկներն եկան ասին մենք աղոթում ենք 4 երեխեք և ես և եկեղեցին և ամենուր եկան ասին մի տարբերակ ավելի բացենք ասի բացենք երակով չենք կար ասի բացենք խաղաղ էր շատ կարևոր է ժամանակ այդ բարիսը դժվարությունը նայք ու ներսի Սատանայի առաջի գործը տակնապերի քեզ խուճապ, վախենաս, վախ Որսորդները սկզբից շունն են պաստորը, որ որսը խախտվի, նա շփոթվի, որ հեշտվի Սատանա առաջին նպատակն ես խուճապ սարքի, քեզ հանի Աստծո դաշտից, վախ բերի քո վրա Աստծո որդին հավիտյանս հավիտենի կենդանի է, նա մեզ հետ է մեր կյանքի բոլոր օրերի մեջ Դու կարող եք մարդը շիմանել, բայց նա քեզ չի թող, ես ձեզ հետ եմ մինչև վերջը Վերջը օպերացիայի համաձայն եմ, ստորագրեք ստորագրում եմ, երեխեք նայում են ինձ, բարի հարուցում այրամս հաստատուն էին վերջը, մյուսները լացում են, տարան օպերացիայից եկավ, մեկ էլ իշերի երաս տեսա, օպերացիան հաջող էր, բժիշկի թերն է բռնեցիասի բժիշկան, սևական էր, պիտի աղոթենք, որ Աստված քո ձեռքերի միջոցով գործի, բացեցին ճակատը, այլունը մաքրեցին, մի 18 օր պարկավ այդպես հիվանդանոց, ինչ վերից է, օպերացիայի գիշերը երազ եմ տեսնում, սատանան չի բավարարվում Դա աստծո բժշկվեց, ընդունենք Գիշեր երազ եմ տնում, արթնացա երեխին ասեց որ պատուչան որ է Ասի գիշեր երազից, ես պես նստացեմ, թե կամնած երեխեք հետևից մասնում եք հետենամ մի գեղեցիկ իդյալական կին, հեշտակային կերպարանքով գալիս է դեպից, բայց մորից մերկ, ոսկից սարկած ու գալիս ես Ես մոտեցա, ուզում է երեխի մոտ, անշնոր կին, դու պատկարանչուն ես ես իջակը վիճակը, մի շորքից վրետ Ես խոսքի վրա ինքը խախտվեց, ես հիշնակը դարավ մի անգամից հրեշ, բերանը գծեց, որ ես իմ ձերը կուր տա, ժանուկները տեսա, այդ բարագային ձաղցը վրդզին, աչուկ երազիք մեջ, աչուկ ձերիս որ դեյթեց սպիտակ առարկան եկավ, բերանը մծեի, մի անգամից երեխեքի կոնստրուկտորներ կային, որ պլվում են, պլվա հութուն է տապավ,
երեխեք ասեսոր փորձություն կա։ Բժիշկները ամբողջ օրը աշխատում են, որ տանենք նա ստուգենք, ասի չհավատքի, հավատքը մի փորձիր, ասի ինչ եղել գալու, եթե պետք իմանա դու մանա։ Ես Աստծուց ավելի գթարակ չեմ, բայց Աստված արդեն արել է։ Հիմա պետք է երար մտնել հետաքրքրի մեջ տենան, լավ են կապցրել թե չէ, ասի ոչ։ 3 ամիս հետո բեշնասմա ինչ ես ասում, էլ ներվապատալոկ եկավ, էլ քույր եկան, միայն ես կարծեմ հնդիկ էլ մյատեր ռուսարչիկ ասեց, ինչի վրա հիմնված ես կանգնի դերու վրա, մի խավտի։ Սատանայի նպատակն է, որ քեզ հավատքի հիմքից ոգի, Աստծո խոսքի վրա կասկած բերի, օրհնյալ լինի Տիրոջ խոսքը։ Այդ խոսքն այսօր քեզ երկպահում է, մենք հենված ենք այդ խոսքի վրա։ Վիճակիդ մի նայ, վիճակիդ ինչ ես նայում։ Բաղնիկ որ գնում ես, բաղնիկը դրա համար է, որ քիչ կերտոտ է, թե շատ կերտոտ մաքրի քեզի։ Աստծո խոսքը բաղնիկ է, որ մաքրում են մեր բոլոր հոգիները։ Հիմա մենք մաքրում ենք Աստծո խոսքով։ Դա այդ խոսքի զորությունը է մաքրում մեր միտքը, մեր մեջ հավատք է կառուցում։ Եվ այդ հավատքը զորավոր հավատք է։ Ամեն բանի կարան հաղթել, բայց ոչ հավատքի, բայց խաբում է, որ հավատքի տիպնես։ Թող Տիրոջ անունը բարօրի, մենք ապրում ենք մի շրջան, որ հավատքը մեզ պետք է տանի, ոչ թե մենք հավատքին տանենք, հավատքը մեզ պետք է տանի, հավատքը որպես կյանք շրջան ենք մտնում, հավատքով ապրելու շրջան, ամեն։ Առաջին դարի եկեղեցին հավատքի շրջան է ապրել, տեսնելով ձեր հավատքը Հիսուսի վրա եւ ձեր սերի իրար վրա, ես աղոթում եմ, որ Աստված երկնային փառքը ձեզ ժառանգությունը ցույց տա։ Թող օրհնյալ լինի Տիրոջ անունը, կանգնեք ոտքի աղոթք